Մշակութային մեկ լուր և տեղափոխվենք Լոռու մարզի Կուրթան համայնք, այնտեղ արվեստագետները համախմբվել են և հանդես եկել համատեղ ցուցահանդեսով։ Ներկայացված մի քանի տասնյակ աշխատանքներին ծանոթացել է Հերմինե Յավրյանը։ Մարզկենտրոնի շուրջ 36 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Կուրթան համայնքը մարզի մշակութային կյանքից անմասն չի մնում։ Տարիներ շարունակ այստեղ ստեղծագործող արվեստագետները հերթական ցուցահանդեսներին կազմակերպել, որոնումներ արված էին մի քանի տասնյակ նկարներ ու քանդակներ։ Ցուցահանդեսի նպատակը ոչ միայն համայնքի արվեստասերներին մշակութային կյանքին ներգրավելն էր, այլ նաև Կուրթան այցելող զբոսաշրջիկների հետաքրքրությունը շարժելը։ Քանդակագործ Արարատ Նալբանդյանը ցուցահանդեսին ներկայացել էր վերջին 6 տարիների իր աշխատանքներով։ Մեկ տասնյակի հասնող փայտ քանդակները ներառում էին Մայրամ Աստվածածին կոմպոզիցիա, Հիսուսի հարություն, Եվա զղջում, երկուհազամյակ մտնող կինը, Գաղտի ճանապարհին, Պատանի Դավիթը, Ընտանիք, Կաղնեսյուն, Հիսուսի հարթաքանդակ։ Մանկությունից իմ մեջ եղել է այս սպա, եկավ այս տարիներին հասունացավ, սուպորտ կաց, դրսևորեց ինձ։ Քանդակագործը պարզաբանում է, փայտի հետ աշխատանքը մանրակրկիտ ու նրբանկատ մոտեցում է պահանջում, իսկ երբ գաղափարը վեհ է, առավել հաճույքով է քանդակում, արդյունքն էլ գոհացուցիչ է լինում։ Ես ծառն եմ փոխել, փորձել, ինքն էլ ինձ է փոխել։ Քանդակագործը նաև ներկայացրեց Գաղթի ճանապարհին և Քրիստոսի հարությունը գործերի էությունն ու մասնագիտական հնարքների որոշ նրբություններ։ Ռեալիստական ոճի դրսևորումներով ցուցահանդեսում առանձնանում էին նկարիչ Էդգար Դարֆինյանի աշխատանքները։ Էդգարը նկարչությամբ զբաղվում է մասնագիտական աշխատանքին զուգահեռ արդեն 7 տարի։ Նկատում ու իր կտավներում արտացոլում է Լոռու անզուգական բնությունն ու գեղեցիկ սեռի ներկայացուցիչներին։ Նախ ասեմ, որ ես զբաղվում եմ սիրողական մակարդակի մեջ, արտահայտում եմ իմ հոգեվիճակները, իմ ցանկությունները, փորձում եմ գեղեցիկի նկատմամբ անտարբեր չմնալ։ Ամեն մի նկար ունի իր յուրովի հոգեհարազատ լինելու փաստը, չեմ կարա այտենց առանձնացնեմ որևէ նկար։ Նկարիչի նաև անտարբեր չէր եղել ցուցահանդեսում ուրույնտեղ հատկացված հայոց ցեղասպանության թեմայի նկատմամբ։ Նրա ստեղծած կտավում հայ ժողովուրդը պատկերված է հաստաբուն ծառի տեսքով, պատմական ողբերգական փաստը վերջինիս ճյուղերը մասնատող ու պարակտող խավարի մարմնավորմամբ։ Հատված մասը դա մեր զոհերն են ցեղասպանության, խաչը խորհրդանշում է մեր կրոնը, մշակույթը։ Ցուցահանդեսում ներկայացված և արվեստասերների դատին հանձնված աշխատանքները մի քանի օր ևս կմնան Կուրթանի բնակիչների և համայնքի հյուրերի տրամադրության ներքո։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։